Spasa. Yeah.
Alleluia, Alleluia. Ընթերցում բոս արաքյալի գոմե գործածներու քրված առաջին նամակել։ Չեք գիտեր թե ցեր մարմինները Քրիստոսի անդամներն են։ Քրիստոսի անդամները առնեն Օրնիկի անդամ դարձնեն։ Գնավ երբեք, չէ որ գիտեք թե Օրնիկի միացողը անոր հետ մեկ մարմին կգազմե, որով հետև քրված է։ Երկուքը մեկ մարմին պիտի ըլլան։ Նույնպես ով որ տիրոջ միանա, անոր հետ մեկ հոգի կլա։ Հետևաբար, որ նուկտնե հերու փախե, բոլոր մյուս մեղքերը, որ մարդ կգործե, իր մարմինին հետ կապ չունի։ Բայց բորնուկություն ընողը իր մարմինին թեմ կմեղանչե։ Չեք գիտեր, որ ցեր մարմինները դաջարն են Սուրբ Հոգին, որ աստծմե արի, և ցեր մեջ գպնակի։ Գիտեք, որ դուք չեք ցեր անցերուն դերը, այլ Աստված, որ փրկաթինով ցեզ քնեց։ Հետևաբար այնպես ապրեցեք, որ Աստված փառավորվի ցեր մարմիններով։ Ձեր նամակի մեջ ընձի գրած էի նաև այն մասին, թե մարդ լավ գնե, եթե բնավ չամուսնանա, բայց որպեսի բոնության մեջ չինա, ամեն մարդ իր գինը թող ունենա և ամեն գին իր ամուսինը, որպեսի գնոջ պետքերը այրը քոացնե և ամուսնույն պետքերը գինը, որով հետև գինը իր մարմինին դերը չէ այլ ամուսինը, ոչ ալ այրը իր մարմինին դերն է այլ գինը։ Երգար ադեն հերու մի մնակ իր արմե, եթե գուզեք աղոտ գինը վերվիր, գրնակ փոխանթարց համացայնությամբ ժամանակը իր արմե հերու մնալ, բայց հետո վերադարձեք ձեր գենակցության, որպեսի չլա, որ սատանան ձեզ փորձարարության մղե ձեր անժշտության օգտվելով։ Հրահանգ մը չէ այս դվածս, այլ պարզապես ներողամիտ գեցված, որով հետև ես պիտի ուզեի, որ ամեն մարդ ինձի պես ապրեր, բայց Աստված յուրաքանչյուր իրեն հատուկ շնորհ մը դված է մեկուն, այսպես ապրելու շնորհ մը մյուսին այնպես։ Սակայն ամուրիներուն և այրիներուն գսեմ, ավելի լավ գնեն, եթե ինձի պես մնան, բայց եթե չեն գրնար դոգալ, թող ամուսնանան, որով հետև նախնդրելի ամուսնանան, կան թե ցանկության եղան։ Իսկ ամուսնացած զույգերուն հետևաբար բատվեր գուդամ տիրոջ կողմե, ոևէ գին իր ամուսինը թող ամուսինեն թող չպաժնվի, իսկ եթե պաժնվին կամ առանց ամուսնության թող ապրի և կամ թարնալ հաշտվի իր ամուսինին հետ, նույնպես ալ ոևէ այդ գինը թող չծկե։ Ալելույա, ալելույա, Yeah.
Oh.
ընտանիքները քայքայվում են։ Մանավանդ եթե երիտասարդ ցավակներ ունեն, այդ ցավակները կմեծնան առանց հոր կամ առանց մոր մտահոգության։ Եթե դեսնենք այսօրվա հետևանքը այդ պարագայում, դուրսերը ինչ է կպատահին, որովհետև այդ երեխան ոչ մայր մեծացած է, ոչ ալ պետք է հնազանդին սիրելն է, այրերին, դժվարություն ունենան, պատճառը ինչ կտտա, եթե հնազանդության սեր ու միտակ միջև, ամեն բան կարելի է կանանել։ Երկրորդ, ընտանեկան օջախը սիրելն է, սուր բայր, փոխադոր պայմանը, փոխադված սերը այրերի կնոջ միջև։ Ամուսնության ադեմ, երբ քահանան գարվեց երկը, Փեսանի աջուցերքը և Հարսի աջուցերքը, իրար միացներ երկսե, որ այլևս այլ երկին եղած է մեկ մարմի, մեկ անց, և մեկը թող չպաժնե այդ ինչ որ Աստված միացուց։ Աստվածային հրահան մնացներ, ամուսնությունը խաղ չէ, գադակ չէ, թժվար կանգնելով միշտ, պետք է մարզանքի նման ամեն օր աշխարհի, որ լավ լավ լավ։ Ամուսնալուծումը այսօրվա մեր աստվածողության, թյուրին կանգնե, եթե դիվորսի փաստաբանելով, կստորագրեն, կվերջանալացի, քանի մայրը լավ լավ, կվերջանալ։ Ինչ է այդ խորհուրդը, ամուսնության խորհուրդը ինչ է։ Քեֆներ, գեղեցիկ տալ, աղոթքներ, լուսեր տալ, քեֆներ, այդ է, ոչ, փոխադված սերն է կարևոր, որ ձեր ընտանեկան օջախները վառ կտահե աստվածային ընտանեկան։ Հետևաբար սերը, որովհետև սերը քարոյական հատու հատկանիշ է այն է կնոչ կորությանը։ Ամենին կարևոր բանն է, որ մատ և գին դնան ըներ իրալու հատքեր, ծույց դա այդ այդ աստվածային սերը, sacrificial to love։ Այդ խոսքով սիրեք իզիրալ բարգեշ կենցավով, ամպիցովիով, առանց ամոթի, որովհետև սերը աշխարհի չարիքներում թեմ պայքարելու միակ վահանն է, միակ բաշխանությունն է, միակ զենքն է, խորտակելու չարը և սուրը չախչախելու բոլոր այն օձերում կորիքը։ Դժբախտաբար չար օձեր, ինչպես միշտ, այսօր ևս չարիքը գործել մեր յանկերեն ես, ընտանիքներ գործանելու, հայ ընտանիքներ, սրբացած ընտանիքներ, որոնցանելով այն է գնոշ։ Հետևաբար, սիրելի հարազատներ, նա ինքն Քրիստոսի, ապոստոլի սեր խմարեցուց, սիրով մարդացավ, մեզի սեր ավանդեց, թացավ օրհնյալ, օրհնյալ, տեսա եկեղեցվով, արդյունացված զուգյած մարդ դիմեք ես սեր խոսքով, Քրիստոսի աստվածային պատկերանը վարսվով բարին մեր սրտերում է օգնելու մեջ։ Սերը վետի չվերածենք, որպեսի վետը մեր հայլեր մահվան չարաչվորդ է։ Մեր ասկի քորության, ուժեղացման և ընտանեկան սրբության և հավիտենականության համար աղոթի կարգացիան աստված, որ իր օգնությունը պատկերներ և ամենայն կարևոր իմաստություն դա մեր երիտասարդներին, սերը զորացել, ընտանեկան սրբությունը բարևել ընտանիքների մեջ, որպեսզի մենք միշտ ուրախության և մեր զավակները միշտ ուրախության մեջ մեծնան։ Այսօր բավը հավիտյանի մինչև հավիտյան։ Ամեն։ Thank you.
Oh.
Thank you.
Սերի հավատացյալներ, հոգեանքսյան համար եղած են հետևյալ խնդրանքները. Հանկության Իսուհի Պետրոսյանի մահվան 40-ի առիթով հոգեանքիս կդիգադարվի, ինչպես նաև հանկության Էդիկ Պետրոսյանի մահվան 40-ի առիթով հոգեանքիս կդիգադարվի։ Միասնապարաղոթենք Արփարծյան Աստված, որ դերը հիշյալ նշեցյալներուն հոգիների երկնային առկայության արժանացնեն, իսկ հանկությաններուն դանեկան բարականներուն ու հարազատներուն բարգևեր, Սուրբ Հոգու անսպառ մխիտարություն, ամեն։ Եվ ևս խաղաղութիանս դեր աճես ու կնգարգեցու են որմյան։ Որ պուկյուն է պար, որ և որ պոլ և որ պիր սրպով, այդ ու են միշտ և ավիկյան սավիրենից, ամեն։ Ovo i rance da si regal gorsan sne zaj,
Thank you.
salutiun, e de Iisus Hristos, e vițiențez, în tamenesianus.